Իսկ այժմ մարզական մեկլուր, Մարտուն ու Մարզադպրոցի մարզիչներ Գևորգ և Գագիկ Սարգսյանների նախաձեռնությամբ արդեն 6-րդ տարին է, ինչ հայոց բանակի տոնը նշանավորվում է Պրնսկամարտի Հանրապետական բաց առաջնությամբ։ Ապագա զինվորների մասնակցությամբ ազգային բանակի կազմավորման 24-րդ այդարձին նվիրված հերթական մարզական ստուգատեսը կազմակերպվել էր հունվարի 30-ից 31-ը։ Առողջ ապրելակերպի սերմանումը այրենասիրական դաստիարակությանը զուգորդելու նպատակի շուրջ Հանրապետության մանկապատանեկան Բռնցքամարտի զարգացման նվիրյալներին համախմբելու ողջունելի նախաձեռնությամբ են վերջին տարիներին հանդես գալիս Մարտուն ու Մարզադպրոցի մարզիչներ Գևորգ և Գագիկ Սարգսյանները։ Նրանց ջանքերով արդեն ավանդույթ է դարձել մեր երկրի պետական տոնացույցի շարժան տարեթվերը մարզային, հանրապետական ու անգամ միջազգային մրցաշարերով նշանավորելը։ Հունվարի 30-ից 31-ը Մարտուն մարզադպրոցում կայացած հերթական նմանատիպ մարզական ստուգատեսը նվիրված էր հայոց բանակի կազմավորման 24-րդ տարեդարձին։ Հանրապետական կարգի բաց առաջնությանը գլխավոր մրցավար և կազմակերպիչ Մարտունու մարզադպրոցի ավակ մարզիչ Գևորգ Սարգսյանի տեղեկացմամբ տարբեր մարզերից 110 մարզիկ էր մասնակցում։ Արդեն ասեմ, որ 6-րդ տարին անընդմեջ մենք կազմակերպում ենք այս մրցաշարը։ Այսօր նույնպես մեր մոտ ներկային շուրջ 12 տարածաշրջան։ Ուզում եմ առիթից օգտվելով շնորհավորել բոլոր մեր զինծառայողներին։ Շնորհավորում եմ իմ մարզիկներին, որոնք այս պահին պահում են մեր սահմանը, ցանկանում եմ իրենց առողջություն, հաջողություն և բարի վերադարձ իրենց հայրական օջախ։ Գևորգ Սարգսյանի գնահատմամբ մասնակիցների բավականին ուժեղ կազմ էր հավաքվել։ Մրցաշարին մասնակցում են և Հայաստանապետության հաղթողներ, մրցանակակրեր և Եվրոպայի առաջնության մասնակիցներ։ Այն, որ նմանատիպ մրցաշարերը նպաստում են հետագայում առավել բարձրակարգ մրցաշարերի կայացմանը, փաստում էին նաև ներկա գտնվող մարզիչները, մարզիկների ֆիզիկական պատրաստվածության մակարդակի բարձրացման հետ մեկտեղ, մատնանշելով առաջնության դաստիարակչական կողմը։ Գագիկ և Գևորգ Սարգսյաններին շատ-շատ առողջություն եմ ցանկանում, որ իրենք մեր հայ ազգի ամեն մի տոն բացառիկ կերպով նշում են իրենք, և առիթից օգտվելով ուզում եմ շնորհավորել մեր բանակի 24-րդ տարելիցի կապակցությամբ, ցանկանալ մեր հայոց բանակին լինի ամուր, առողջ, մենք մեր գլխավորությամբ կարողանանք լավ պատանիներ մարզել, մեր բանակին ուժեղ զինվորներ պետք են։ Այսպիսի մրցաշարեր հաճախակի է Մարտունի քաղաքում անցկացվում, սրա առավելությունը, որ երեխաները ավելի են զարգանում Բռնցքամարտում և ավելի վարպետանում են ռինգ դուրս գալով։ Եվ առիթից օգտվելով Սարգսյան Գևորգին և Գագիկին շնորհակալություն եմ ֆեդերացիայից հայտնում, որ հաճախակի մրցումներ անելով Գագին մասնակցել է Բռնցքամարտը Մարտունիում և ինչու՞ չէ Գեղարքունիքի մարզում։ Ողջունում եմ կազմակերպիչներին, ցանկալի է հաճախակի նման մրցաշարներ լինեն մեր երեխեքի զարգացման, սպորտաձև զարգացնելու համարը։ Հետո թույլ տվեք շնորհավորեմ մեր զինվորներին, սպաներին, զինծառայողներին, նրանց քաջառություն, այսօր մենք խաղաղ երկնքի տակ ենք ապրում, նրանց շնորհիվ։ Օգտվելով առաջի շնորհավորում եմ հայոց բանակի կազմավորման 24-ամյակի կապակցությամբ, մաղթելով մեր զինվորներին հաջառողջություն և հաջողություն։ Ինչ վերաբերում է մրցաշարին, ես իմ խորին շնորհակալություն եմ հայտնում որպես Հայաստանի Հանրապետության Գեղարքունիքի մարզի Բռնցքամարտի հավաքականի ավակ մարզիչ, Մարտուն ու մարզադպրոցի տնօրինության մարզիչներին, Գագիկ և Գևորգ Սարգսյաններին, ինչու՞ չէ նաև քաղաքապետ պարոն Բացյատ Այուսյան։ Նմանատիպ միջոցառումները հաճախակի պետք է կազմակերպեն, որպեսզի մենք հավաքական համալրենք լավագույն ուժեղ բռնցքամարտիներով և պատրաստվենք Հայաստանի Հանրապետության առաջնությունին։ Բոլորի հետ մեկտեղ տոնական տրամադրությամբ էր մենամարտերին հետևում նաև ազգային բանակի ակունքներում գտնվող Փայստազորի փոխգնդապետ Մուշ կամավորական ջոկատի հրամանատար Բռնցքամարտի արմավիրի թիմի մարզիչ Սամսոն Պետրոսյանը։ Շնորհավորում եմ ես բոլորիս բանակի արթիվ, ցանկանում եմ բոլորին առողջություն, մեր զինվորներին ամենակարևորը առողջություն, հաջողություն, ամփորձակ ծառայություն, շնորհակալություն մեր Մարտունու Բռնցքամարտի մարզիչներին, ավակ մարզիչներ, որ կազմակերպում են այս մրցաշարը, դրել մեկտեղ մատաղ սերունդին պատրաստում ենք մեր բանակին ամենակարևորը, որ առողջ զինվոր ենք տալիս։ Իսկ մրցաշարի կայացումն ըստ կազմակերպիչների հնարավոր է դարձել նաև մշտական աջակիցների շնորհիվ։ Ուզում եմ իմ շնորհակալ խոսքը ուղղել Մարտունու քաղաքապետ պարոն Բագրատ Հարությունյանին,
որ միշտ մեր մրցաշարերին ինքը թե ֆինանսապես թե բարոյապես միշտ օգնում է, նաև մեր մարզադրոցի տնորեն պարոն Բաղդասարյանցին ուզում եմ շնորհակալությունս հայտնել մրցաշարը 100 պատշաճի կազմակերպելու համար։ Դիտարժան մենամարտերի արդյունքում ըստ քաշային կարգերի որոշվեցին մրցանակակիրները, պարգևատրվելով համապատասխան մեդալներով ու պատվոգրերով։ Լավագույն նշանձ եկած մարզիկները նաև ուշանվերներով։ Թիմային աշվարկով լավագույնը ճանաչվեց Մարտունու մարզադպրոցի ընտրանին, մրցանակային երկրորդ հորիզոնականում Լիշ գյուղի թիմներ, իսկ երրորդում Աբովյան քաղաքի հավաքականը։ Այսօր այսքանը ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, իսկ դուք հետևեք մեր հետագա հաղորդումներին։ Բարին ձեզ հետ։